Երկ ու պար մուլտֆիլմերից եւ հեքիաթներից հատված բեմադրություններ, բարեմաղթանքներ ու շնորհավորանքներ։ Տոնական այսպիսի մթնոլորտ էր Գավառի TV3 մանկապարտեզում, որտեղ կազմակերպել էր Ամանորին նվիրված միջոցառում։ Միջոցառումն առավել հետաքրքրական դարձավ, երբ իրենց բալիկներին միացան նաև մայրիկները, ամբողջացնելով տոնական տրամադրությունը։ Փոքրիկներին, նրանց ծնողներին ու հյուրերին շնորհավորեց ու բարի ամանոր մաղթեց մանկապարտեզի տնօրեն Հասմիկ Հարությունյանը։ Ես էլ ցանկանում եմ ուրախ, ունավոր, գեղեցիկ ամբողջ մանկություն։ Բոլորը լավ լինեք, առողջ լինեք, շնորհավոր, բարիք նոր տարի սուրբ ծնունդ։ Ինձ ցանկանում, լավ ունենա շաշը, մարունեն հետո ծայր մոտ կանաց ու մեր բաբին է Hello,
Միջոցառման վերջում փոքրիկներին այցելեցին Ձմեռ պապն ու արջուկը, և Գավառի քաղաքապետարանի կողմից նվերներ հանձնեցին նրանց։